նույն գերմանացիները այդպիսի արտադրում արեցին։ Ինչն էր պատճառը, որ մենք պարտվեցինք։ Ֆինանսիալը ոչ միայն մեզ սովորեցնում է, այլ նաև դժբախտությունների է բերում։ Այո, որովհետև կաղապարներ է տալիս մտածողության։ Այո, պատմության անվանը ովքեր են վերցնում ներքան հսկողության տակ, սա իր խնդիրը։ Եվ բլոկը այս պարագային փաստորեն հայտնվել էր երկու ճանապարհների միջակայքում, թե պատմաբաներից պաշտպանելու եւ թե ոչ պատմաբաներից պաշտպանելու, երկուսն էլ շատ ուժեղ էին։ Հասկացությունները, թե ճշմարտությունը եւ թե պատմությունը, թե մարդկությունը, դրանք հասկացություններ են, որոնք պետք է անընդհատ վերասահմանվեն։ Առանձնատկությունը այս առումով այն էր, որ ոչ միայն մարդը, այլ նաեւ մարդիկ, ոչ միայն մարդիկ, այլ նաեւ մարդիկ ժամանակի մեջ։ Լուսիեն Ֆևրը անգամ հոգեր տանում, որպեսի գերության մեջ Մարկ Բլոկը ինչ որ անհրաժեշտ գրքեր ստանա, եւ այդ հարցին պատասխանելու համար ում պետք է դիմեն, իհարկե պատմությանը։ Բարձր սմբատ, ողջույն։ Թեմայի տաղավարում բազմից զրուցել ենք պատմագիտության խնդիրների, պատմության ընկալման հարցերի շուրջ, եւ այս անգամ առիթը ձեր խմբագրությամբ առաջաբանով եւ ծանոթագրություններով լույս տեսած պատմագիտական մի կարեւոր երկե՝ Մարկ Բլոկ պատմության պաշտպանական կամ պատմաբանի արհեստը, եւ հեղինակը ներածությունը սկսում է որդու հարցով. Ինչի է պետք պատմությունը, որը դառնում է կարծես ամբողջ այս աշխատանքի մեկնակետը։ Միթե 20-րդ դարի երկրորդ կեսին այս հարցը դեռևս արդիական է, պատմության պիտանելիության հարցը։ Շնորհակալություն հարցադրման համար, որտեվ իրոք շատ կարևոր հարցադրում է, եւ պետք է միանգամից ասեմ, որ հարցադրումը երեխայի կողմից առաջադրված, պատմությունը ումն է պետք, այսինքն օկտապաշտական այդ կողմը, միայն 20-րդ դարին հատուկ չէ, նաեւ մեր օրերում է հատուկ, այսինքն հարցին պատասխանվել է բլոկի կողմից ժամանակին համապատասխան, բայց այսօր այս հարցադրումը կրկին վերադարձել է եւ կրկին հարցադրումներ է պահանջում։ Այո, որտեղ մենք ներողություն, մեր կյանքը, այլևս հասարակություն իր կյանքը չի պատկերացնում առանց պատմության, այսինքն դա մի օրինչապ բան է, որ պետք է անհրաժեշտ է, պետք է ուսումնասիրել, իմանալ անցյալը, որպեսզի առաջ շարժվես, պատասխանես ներկայի հարցերին եւ այլն եւ այլն։ Այո, հարցադրումները, որոնք հատուկ էին նաեւ 18-րդ դարին, 19-րդ դարին, ասենք շատ հետաքրքիր այս առումով պատմության օգտակարության խնդիրը, եթե քննարկելու լինենք, դիցուք 1800-ական թվականներին, երբ որ Նապոլեոնը եվրոպական իրականությունը արդեն նվաճեց, Եվրոպայի մեծ մասը իր հսկողության տակ վերցրեց, նույն գերմանացիները այդպիսի հարցադրում արեցին, ինչն էր պատճառը, որ մենք պարտվեցինք։ 1800-ականներին այդ հարցադրման արդյունքում ծնվում է աղբյուրագիտությունը, հենց գերմանական իրականության մեջ։ Մյուս այդպիսի շատ ուշագրավ դեպք է 1871 թվականին արդեն, երբ որ գերմանացիները Ֆրանսիային են պարտության մատնում, ֆրանսիական կողմը կրկին հարցադրում է տալիս, ինչու պարտվեցինք, եւ այդ հարցին պատասխանելու համար ում պետք է դիմեն, իհարկե պատմությանը։ Եվ սրա արդյունքում էլ ձևավորվեց պատմագիտական մի ուշագրավ, ուրեմն զարգացումների շղթա, որը ի վերջո պետք է անգեսնի Մարկ Բլոկի եւ Լուսիեն Ֆևրի կողմից հիմնված անալական դպրոցի։ Այո, եւ ներողություն մի պահ ընդհատեմ, եւ այստեղ ներածության մեջ էլ կարծես այդ տեսակ դրվակ կա, որովհետեւ երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում է այս աշխատանքը պաստորեն գրվել եւ ավարտ ինչի ացվել, եւ հենց հեղինակը հիշում է, որ 40 թվականին հենց այն օրը թերևս, երբ որ գերմանացիները գրավում են Փարիզը, այդպես ասում է, ինչ որ մեկը ասաց, որ գուցե պատմությունը մեղավոր է, այո, եւ հենց այդ հարցից է նաեւ, սա էլ երկրորդ հարցը կարծես թե։ Այո, այսինքն կրկին ինչ որ ճգնաժամային իրավիճակ, որի ժամանակ մարդիկ կրկին որոշում են ուրեմն իմանալ, հասկանալ, ինչ է եղել, իսկ ինչ է եղելի կամ ինչ կարող էր լինելի հարցադրման դեպքում, պետք է անպայման դիմել պատմության, անխուսափելի է պատմությանը դիմելը, բայց բլոկը պատմության նկատմամբ տրված այս հարցադրումին պետք է պատասխանի ոչ միայն պատմության օգուտի դիտանկյունից, այլ պատմության վնասի դիտանկյունից, որտեղ 40-ական թվականներին մասնավորապես էլ չեմ ասում, որ Պոլ Վալերին էր հարցադրողներից մեկը, որ հարցականի տակ էր դրել 30-ական թվականներին պատմությունը որպես ավելորդություն եւ որպես շատ ուրեմն դժբախտությունների պատճառ։ Եվ նա պետք է ֆինանսիալը ոչ միայն մեզ սովորեցնում է, այլ նաեւ դժբախտությունների է բերում։ Այո, որովհետեւ կաղապարներ է տալիս մտածողության։ Այո, ոչ միայն կաղապարների այդ մտածողության բաներով ինքը փաստորեն պատմական իրողությունների վերադասավորումներով կարող է նաեւ ներքան վերցնել հսկողության տակ, բայց ովքեր են վերցնում պատմությամբ, պատմության անվանը, ովքեր են վերցնում ներքան հսկողության տակ, սա իր խնդիրը։ Եվ բլոկը այդ երեխայի հարցադրումից սկսած պետք է մինչև ուրեմն Պոլ Վալերի պատասխանը կազմակերպի, գիրքը հենց դրա արդյունքում է ծնվել։ Հա, եւ պաշտպանականը, այսինքն
ումից է պաշտպանում պատմությունը Պոլ Վալերի նման մարդկանցից նման այն իմաստով, որ ոչ պատմաբաններից, թե նաև պատմաբաններից։ Շատ հետաքրքիր է, որ դրան անդրադարձել է նաև առաջաբանի մեջ ուրեմն Լգովը, երրորդ ցերնդի ներկայացուցիչ։ Նա նշում է, որ նախ եւ առաջ ու հատկապես պատմաբաններից, որովհետեւ ժամանակի ընթացքում պատմագիտության ներկայացուցիչները որոշակի ուրեմն կաղապարումների մեջ հանգրվանելով, այսպես կոչված հանգստի գոտում հայտնվելով, այլևս ոչինչ փորձում են չանել եւ պատմությունը, իրականությունը մեկնաբանել արդեն գոյություն ունեցող հասկացությունների, դրույթների, տեսությունների համատեքստում չանելով ոչինչ։ Եվ արդյունքում պատմագիտությունը ինքը իր իսկ ներկայացուցիչների, իր իսկ ուրեմն ստեղծողների, այսպես ասած, առաջ գործ առաջ տանողների կողմից տարվում է փակուղի։ Եվ բլոգը այս պարագային փաստորեն հայտնվել էր երկու ճանապարհների միջակայքում, թե պատմաբաններից պաշտպանելու և թե ոչ պատմաբաններից պաշտպանելու, երկուսն էլ շատ ուժեղ էին։ Եվ նաև այս համատեքստում նաև պատմաբանի պատասխանատվության խնդիր է դնում։ Այո, չափազանց կարևոր է։ Այս ներածության մեջ և Լգովն էլ անդրադառնում է հենց իր առաջաբանում այս հարցին, էլի։ Ում առաջ է պատասխանատու պատմաբանը, պատմության առաջ, ճշմարտության առաջ, հասարակության, ի վերջո մարդու։ Առավել ևս, երբ որ բոլոր այդ հասկացությունները, թե ճշմարտությունը և թե պատմությունը, թե մարդկությունը, դրանք հասկացություններ են, որոնք պետք է անընդհատ վերասահմանվեն։ Այսինքն, որ ժամանակի սահմանված մարդկությունը նկատի ունենք, մարդկություն ասելով ինչ նկատի ունենք, բարդ իրավիճակներ են։ Սրա համար Լգովն էլ անդրադառնում է եւ ասում է, որ այդքան էլ ուրեմն պատմաբանի վիճակը վիճակ չէ, քանի որ ինքը չափազանց բարդ հարցադրումների միջակայքում է հայտնվում, եւ նա պետք է կարողանա այդ ամբողջին, այդ բոլորին ավելի շուտ ամբողջական պատասխան ձևակերպել։ Իսկ դա միայն պատմագիտական հայցակարգի մեջ անհնար է։ Դրա համար պատմագետը ստիպված է եւ պետք է ուրեմն դիմի հարակից օժանդակ գիտություններին, նրանց միջոցով, որպեսզի կարողանա հասկանալ ամբողջը։ Դա նաեւ ընդհանուր կարծես թե անալների դպրոցի ուղղությունն է, այսպես ուղղությունն է, որ այսօր դարձել է համատարած, ինձ թվում է, համենայն դեպս երևի ոչ հայկական, այսինքն եվրոպական, ամերիկյան պատմագիտության մեջ գուցե 30-ական թվականներին իրենք արդեն կարողացան անալների դպրոցը հաստատագրվել նախ ֆրանսիական իրականության մեջ 40-ական թվականներից, բայց հատկապես 60-ական թվականներին, երբ որ սկսեցին ուրեմն անալների ներկայացուցիչների գրքերը ֆրանսերենից արդեն անգլերենի թարգմանվել եւ արդեն օտար լեզուներով, նրանք դարձան համաշխարհային։ 80-ական թվականներից հետո անալների դպրոցը արդեն դարձավ սովորական երևույթ, այսպես ասած, եւ պատական չի, որ պատմագետներից Կարլոս Բարոսը ձևակերպում է, որ եթե անալների դպրոցի 4-րդ սերունդ ձևակերպելու լինենք 80-ական թվականներից հետո ընկած ժամանակահատվածում, ապա դա այլևս ֆրանսիական չէ։ Դա այլևս արդեն տեղական չէ, լոկալ չէ, դա գլոբալ է, եւ ցանկացած երկրի ցանկացած ներկայացուցիչ կարող է լինել անալների 4-րդ սերնդի ներկայացուցիչ։ Այո, եւ բոլորը կարծես թե հենց այդ միջգիտակարգային ուսումնասիրությունների են հակված, ինչ պատմությունը, պատմագիտությունը ինքը իրենով իր ներսում չի կարող էս հարցերը լուծել, մանավանդ այսքան ավանդույթ ունենալով, չգիտեմ, անտիկ շրջանից սկսած։ Այո, որովհետեւ պատմությունը ինքնին այդ ամենն է նաեւ։ Այսինքն կա գրականագիտություն, եթե հումանիտարը վերցնենք, կա ուրեմն բազմաթիվ ուրիշ հումանիտար ուղղություններ, նաև բնական գիտությունների իր ուղղությունները, որոնք պատմությունը ընդգրկում է իր մեջ, եւ չի կարող մի խնդրին պատասխանել զուտ իր դիտանկյունից, հատկապես երբ որ հարակից այդ օժանդակ գիտակարգերը իրենք եւս մշակել են, հետազոտել են տվյալ երևույթը ավելի համապարփակ։ Պատմաբանը դիմելով ուրեմն այս օժանդակ գիտակարգերին իր հարցադրմանը, որ հարցադրումն արդեն հետազոտական նաև թեմատիկան պետք է լինի, պատմական, պատմագիտական, այդպես ուրեմն կարողանում է մյուսների հնարավորությունները, նաև ձեռքբերումները ներբերել պատմագիտական տեքստ եւ դարձնել բոլորովին ուրիշ կառույց։ Իսկ ինչու միջգիտակարգայինության այս խնդիրի հայտ եկավ, ասեմ, որ հետաքրքիր է, որ մինչ բլոկը եւ ուրեմն Ֆևրը, որոնք 29 թվականին են հիմնել անալների դպրոցը, նրանք ուրեմն աշխատել են ուրեմն Անրի Բերի հետ միասին, դրանից առաջ 1900-ական թվականներին ֆրանսիական իրականության մեջ Անրի Բերը փիլիսոփ էր եւ գրականագետ մասնագիտությամբ, բայց զարմանալիորեն զբաղվել է միայն պատմագիտությամբ եւ բավական մեծ ներդրում ունեցել պատմագիտության կայացման հարցում արդեն 20-րդ դարում։ Անրի Բերի հետ միասին համադրական ուրեմն աշխատանքների համատեքստում կոչվում էր համադրական պատմություն։ Նրանք արդեն իսկ առաջի քայլերը կատարել էին։ Պարզապես Անրի Բերը իր գործողությունները մի քիչ սահմանափակ էր, այսինքն համադրությունը իրականացնում էր փիլիսոփայության, գրականագիտության եւ պատմության համատեքստում։ Բլոկի եւ Ֆևրի ուրեմն
այսպես կոչված ուրեմն նորությունն այն էր, որ նրանք ներբերեցին համադրական տեքստ շատ բազմաթիվ ուրիշ գիտակարգեր եւս։ Մինչ օրս էլ այդ համադրությունների արդյունքում անգամ ծնվում են նոր գիտակարգային ուղղություններ։ Բլոկի աշխատանքում եւ ընդհանրապես եւ առաջաբանել, եթե կարդանք, շատ կարեւոր է հարցադրում, կարեւոր են հարցադրումները։ Եվ ըստ բլոկի, եթե չեմ սխալվում, հենց պատմաբանը այդտեղից պետք է սկսի եւ երկրորդական նույնիսկ փաստերի հավաքումը դրանց դասակարգում ինչ որ առումով։ Ինչու հարցադրում։ Այո, ուրեմն փաստերը միանգամից չեն պատասխանում այդ հարցերին, չգիտեմ։ Դա նախկինում էին պատկերացնում բլոկից առաջ պոզիտիվիստական պատմագետները, մասնորապես իր ուսուցիչներից Լանգլուան եւ Սենյոբոսը, եւ իրանց դիտարկումների համատեքստում, այո, բավարար էին փաստերը, փաստերն ինքնին են խոսում ըստ իրենց ձևակերպումների, եւ նույնիսկ ասում են, որ եթե չկա փաստ, չկա նաեւ պատմություն։ Բլոկի ուրեմն տեքստի շարադրանքը պատմության պաշտպանականի համատեքստում նաև ի պատասխաններ այս ուղղությունների ձևակերպումներին պոզիտիվիստական հայեցակարգին, քանի որ նա գտնում էր, որ պատմագիտական հենց պոզիտիվիստական հայեցակարգի պատճառով է, որ այսօր պատմագիտությունը նաև հայտնվել է փակուղի մեջ, ճգնաժամի մեջ, եւ դրան ի պատասխան նա ձևակերպում է պատմություն խնդիր ձևակերպումը, որի համատեքստում նա շատ ուշագրավ մետաֆորա այստեղ օգտագործում, այդ պատմություն խնդիրի համատեքստում մագնիսի մետաֆորը, որ ասում է, եթե դու որևից է թեմայի շրջանակներում հարցադրումով ես մոտենում խնդրին, նա մագնիսի պես կարող է իր շուրջը հավաքել դեպքերը, փաստերը, անցքերը, իրադարձությունները, այն ինչ որ անհրաժեշտ է այս խնդիրը լուծելու համար։ Եվ դեպքում կարևոր է ճիշտ հարցը։ Այո, այսինքն հարցադրումը խիստ անհրաժեշտ է։ Մենք գիտենք, որ այսօր այդպիսի հարցադրումները արդեն իսկ կարևոր են նաև դպրոցում դասավանդելու ուղղությամբ, վերջին շրջանում ուրեմն շատ են սկսել ուշադրություն դարձնել, որովհետև եւ այսպես ասած ուրեմն բուրգի ուրեմն համակարգել են ստեղծել, որտեղ ինչ հարցադրումը ինչպեսի ուրեմն ցածր թե վերևին ուրեմն խնդիրներ է շոշափում, եւ այդպես են փորձում պատմությունը ուրեմն ավելի մատչելի դարձնել։ Հա, բլոկը կարողանում է ճիշտ հարցադրումներ անել։ Հա, ճիշտ կոչված հարցադրումը մի քիչ ուրեմն իրենց հարապաշարից չէ, որովհետև իրանք աշխատում են ճիշտ եւ սխալ արտահայտություններից ուրեմն դուրս գալ։ Բայց ո՞ր հարցերը պետք է ընտրել։ Դա առմամբ իր ասածը հետեւյալներ, որ հարցադրումը ասելով պետք է նկատի ունենալ խնդիր։ Այսինքն ավելի շուտ խնդրարկելու երևույթը, թե ինչպես ես կարողանում խնդրարկել, ոչ թե ասենք գրենք Հայաստանը, ասենք ենթադրենք առաջին հանրապետության ժամանակ, դա ոչինչ չասող վերնագիր է, այլ կարող ենք ասենք առաջին հանրապետության ժամանակ ենթադրենք կանանց դերը, կանայք հարցադրումներ, ու նաև գլոբալ է գնալ, նաև գլոբալ հարցադրումների, այսինքն որ խնդիր լինի, ես որ արդեն միանգամից հասկանամ երևույթը ինչին է նվիրված, թե չէ վերնագիրը ինքը շատ հետաքրքիր է, որ ունի մոգական այսպես ասած հատկություն, երբ որ զուտ պոզիտիվի վերնագիր է դրված, այդպես էլ ինքդ կարող ես շարադրել առանց ներքին խնդրարկումների գնալու։ Այո, եւ այստեղ նաեւ երկու վերնագիր կա, ասացինք պատմության պաշտպանական ապոլոգիան կամ ջատագովությունը, եւ նաեւ պատմաբանի արհեստը, ելի գալիս ենք պատմաբանի կերպարին, արհեստավոր է պատմաբանը, թե այդուհանդերձ գիտնական, ինչու արհեստը, ելի։ Այո, սա շատ կարևոր ուրեմն իրողություն է։ Չի նվազաբերում պատմաբանի դերը։ Շատ շատերի մոտ ուրեմն այդպեսի կարող է կասկածներ առաջանան, թե ինչ ասել է պատմաբանի արհեստ ասվածը։ Իրականում ոչ, ընդհակառակը դա նրանով ցույց է տալիս, որ մի կողմից պաշտպանում է, մյուս կողմից հասկանալի է դարձնում, որ պատմաբանն ըստ էության իր մասնագիտությանը պետք է վերաբերվի արհեստի ինչու, որովհետև նա պետք է հոգ տանի իր արհեստի վերաբերյալ, իր մասնագիտության վերաբերյալ բոլոր նորությունների, ուրեմն հնարավորինս ընդգրկմամբ եւ դրանց տիրապետելուն, որովհետև այսպես կոչված դա իր փեշակն է, դրանով է ուրեմն նաեւ կարողանում լավ մասնագետ կազմակերպել, բայց գլոբալ առումով արհեստի համատեքստում պատմագետի ուրեմն մասնագիտացվածության, այսինքն բաց լինելու խնդիրն է, նա քարացած չէ, նա բաց է բոլոր նորություններին եւ դրանց ուրեմն պատմագիտական տիրույթ ներբերելուն։ Այո, եւ ներբերելուց բացի նաեւ բլոկը շատ կարեւորում է ջուրըմբռնելի, հարամաչելի այս ամենը ներկայացնելը, եւ այստեղից նորից եթե վերադառնանք տղայի այդ հարցին, այսինքն տարբեր տարիքի մարդկանց եւ նաեւ գիտելիքների եւ այլն, պետք է հասկանալի լինի այդ տեքստը, արդյոք սայից գիտականությունը չի կորցնում։ Խորքային առումով դա ամենադժվար հարցադրումներից է։ Գիտականությունը կարող է կորցնել մենակ այն դեպքում, եթե միայն թիրախավորում ես, ասենք, եթե երեխաներին, այսինքն ասել այնքան, որքան բավարարում է։ Բայց թիրախավորումը կարելի է զուգահեռ ունենալ մի քանի տարբերակներով,
ինչը շատ շատերի այսպես ասած տրված չէ, տրվածը չակերտավոր ենք ասում, որովհետև դա այդ օմենենի հաղթարելի իրողություն է։ Դժվար է, չափազանց դժվար է գրել պատմություն այն կարգի մարջելության, որ բոլորին հասանելի լինի, որտեվ ի վերջո կան հասկացությունական այնպիսի դաշտեր, որոնք դու ստիպված ուզել թե չուզելով պետք է մի քիչ բարդ ձևակերպումների մեջ մտնես։ Եվ ուղղակի փաստեր կարող են շատ լինել, թեև կոնկրետ այս գրքում դրանք շատ քիչ տեղ են գրավում, փաստեր, փաստաթղթեր։ Փաստերը իրենց կարևորությունն ունեն այնքանով, որքանով պատմագետը կարողանում է դրանք ուրեմն վերադասավորել, վերակազմակերպել ըստ իր հարցադրումների, վերհանել դրանցից։ Սա այն ուրեմն մյուս խնդիրներից է, որտեղ մինչ այդ պոզիտիվիստական պատմագիտության մեջ, նաև սովետական պատմագիտության մեջ օրինակը շատ հետաքրքիր չէ, որ տևական ժամանակաշրջան, ես կասեի, որ նաև շատ շատեր այսօր փաստն համարում են վերջնական։ Այնինչ արդեն իսկ 1900-ականների սկզբին հայտնի էր, որ փաստը ընդհանրապես ոչ թե վերջնական է, այլ ելակետ է։ Եվ ավելին, փաստը ունի կառույց, կառուցիկ իրողություն է, եւ հետեւաբար փաստը կարելի է քանդել եւ փաստը ներսիցել վերաձևակերպումների բերել։ Եվ փաստը որպես այդպեսին ոչ թե արդեն տրվածություն է, փաստը ուրեմն կազմակերպում, կառուցվում է հնդացս հետազոտության։ Եվ անգամ մի փաստը, որ հետազոտության ելակետ կարող է լինել, կարող է ծնել մեկ ուրիշ փաստ իբրև արդյունք։ Եվ պատմագիտական, ընդհանրապես հումանիտար իրականության մեջ փաստն այդ առումով բավականին տարողունակ եւ ուրեմն ոչ ավանդական կերպով պետք է դիտարկվի։ Իսկ այդ մատչելիությունը այդուհանդերձ ինչպես պետք է ապահովվի, գուցե մատչելի լեզվի խնդիրը կա։ Մատչելիությունը մատչելի եւ գրավիչ, որովհետեւ այստեղ նաեւ այդ խնդիրը կա, որ պատմաբանները ըստ բլոկի հաճախ այդ փաստերի կուտակումներով գուցե ծանր լեզվով ուրեմն իրենց աշխատանքի ընկալումը բարդացնում են եւ նրա ուրեմն նրա նկատմամբ հետաքրքրության շրջանակը նեղանում է, բայց պետք է նաեւ պոեզիան չմոռանալ, եթե չեմ սխալվում, այս տեսակ բան նաև նման բան, բայց այստեղ կարծում եմ, որ բլոկը նկատի ունի նաև հերմենևտիկական երևույթը, օրինակ Շլայերմախերը, երբ որ հերմենևտիկան արդեն իսկ կրոնականությունից ձերբազատեց, փորձեց կամ ավելի շուտ ձերբազատել եւ գրականագիտություն բերեց, դրանից հետո Դիլթայը եւ մյուս հերմենևտիկները կիրառեցին, հետաքրքիր մի դրույթից էին մեկնարկում։ Նա, օրինակ Շլայերմախերն ասում էր, որ հերմենևտիկան պետք է ոչ թե ավանդույթի պես սկսի իր հետազոտական աշխատանքներն այնտեղ, որտեղ որ տեքստը դառնում է անհասկանալի, որտեղ Ավգուստինոս Երանելին իր հերմենևտիկական դիտանկյան մեջ հենց այդպես էր առաջարկում, ասում էր, հերմենևտիկան անհրաժեշտ է դառնում հենց դժվարահասկանալի հատվածներում։ Շլայերմախերն ասում էր, ոչ, նա նշանակում է, որ դրանից առաջ կան ուրեմն պարզ նախադասություններ, որոնք թվում է, թե մենք հասկացել ենք, բայց իրականում լավ չենք հասկացել, որովհետև դրանց թվացial հասկացման համատեքստում եկել հանգել ենք ուրեմն այս բարդությանը։ Իրականում պետք է սկսել ամենապարզ նախադասությունների ձևակերպումից։ Թերևս հենց այս նկատի ունի, որ հեղինակները պետք է կարողանան այդ պարզությունը ձևակերպումներով բերել, որ բարդ նախադասությունները անգամ ձևակերպելիս այդ պարզությունը չկորի։ Եվ իր գրքերը պատմագիտական այդ պարզությունը ունեն։ Ա կարծում եմ այո, եւ թարգմանիչը Շուշան Մակարյանը հրաշալիորեն դա կատարել է, այսպես լեզուն իր բոլոր ճկուն ձևով արտահայտել է, եւ բլոկը իրոք ֆրանսերենի մեջ էլ շատ այդպես պոետիկ լեզվով է տեքստը ստեյության գրել, ինչու որ հայերենում կարծում եմ, որ Շուշանը կարողացել է փոխանցել։ Այսինքն սա այդպես գուցե ջուրը բռնելի չէ, բայց ջուրը ընթերցելի կարող է լինել համենայն դեպս։ Գոնե այդ կողմից այո, եւ հարամաչելի ինչ որ իմաստով։ Այո, ես այդ առումով կարող էի ոչական լեզվական այդ ուրեմն հարստությամբ, այդ ճոխությամբ կարող եմ նաեւ համեմատել ուրեմն մեր պատմիչներից Լեոին, տեսեք ինքը բավականին մերժված պատմագետներից է, չէ՞, հատկապես իր հին մոտեցումների, այսպես ասած, տատանվող մոտեցումների, երբեմն այսպես ասել հաջորդ բային ուրիշ ձևի ասել, բայց այս առումով ինքը անկրկնելի է, որովհետև երբ որ կարդում ես Լեոն, տեսնում ես ինչ հայերենով է ինքը տալիս պատմությունը, այսպես է ուրեմն նաև բլոգի տեքստը։ Եվ նաև բացի այդ բուն լեզվական հեշտ ընկալել լինել, իմ կարծիքով նաև այն է, որ էլի բլոգի սկզբունքներից է մարդ թուն տեսնել պատմության կենտրոնում։ Այո, ոչ միայն երևի ոչ փաստը կամ հասարակությունը, այլ այո, մարդը, եւ նաեւ այդ հայտնի ձևակերպումը կա, որ պատմաբանը նման է առասպելական մարդակերին։ Այո, այո, ճիշտ եք, սա ինչու մարդակեր պատմաբանը։ Ուրեմն դա մետաֆոր է ընդամենը։ Իհարկե։ Ուրեմն դա գալիս է ճիշտ ասած էլի Անրի Բերից, նա մարդակենտրոնության սկզբունքների ուրեմն կողմնակիցներից էր եւ իր տեսությունը կազմակերպում է դրա շուրջ։
Եվ դրված էր իրոք հետազոտության կենտրոնում մարդը, որովհետև ինչու ենք պատմությունը հետազոտում, եթե դա մարդու առնչակցությամբ չենք իրականացնում։ Այստեղից էլ փաստորեն պատմության եւս էլի օգտապաշտական ձևակերպումներից այդ անհրաժեշտության մասին, ինչու է անհրաժեշտ։ Բայց այո, բլոկի ուրեմն եւ նաեւ անալների դպրոցի առանձնատկությունը այս առումով այն էր, որ ոչ միայն մարդը, այլ նաեւ մարդիկ, ոչ միայն մարդիկ, այլ նաեւ մարդիկ ժամանակի մեջ։ Ահա մի բան, որը նախկինում հիմնականում անտեսում էին, այսինքն կարող էին վերցնել էլի մարդը իրենց հետազոտության կենտրոնում, բայց դա մեկուսացված էր։ Այս մարդը կարծեք թե այսպես իդեալական միջոր կառույցի մեջ էր եւ այդ իդեալական պայմաններում էր ապրում։ Եվ դրա համար արդեն պատմությունը անպետքանում էր, որտեվ նա ոչ մի տեղ կիրառելի չէ։ Դրա համար մցրեց մարդիկ առնչակցությունը եւ ժամանակ, որտեվ դրանով ցույց է տալիս, որ տարբեր ժամանակներում մարդիկ եղել են տարբեր։ Եվ այդ տարբերությունների իրողությունից ելնելով նա տալիս է, որ պատմությունը ոչ միայն պատմություն է փոփոխությունների վերաբերյալ, այլ նաև տարբերությունների վերաբերյալ։ Եվ մենք հաճախ կարող ենք մտածել, որ 5-րդ դարում ապրող հայ մարդը նույնն է, ինչ որ 21-րդ դարում ապրող հայ մարդը։ Ինչ որ շատերի մոտ հենց այդպես էլ մնացել։ Եվ ենք գաղափարները, որոնք այն ժամանակ են արտածում մշտապես արդիական են այսօր, ներկայի հարցերին են փորձում պատասխանել անցյալի վրա հիմնվելով, բայց տեսնում ենք, որ փաստորեն ըստ էս պատմաբանների եւ մասնավորապես բլոկի մարդը տարբեր է, բայց այս տարբերությունը փաստորեն ուսումնասիրելու համար արդեն դիմում են հարակից ինչ որ բաների։ Անշուշտ, նաեւ տեսնելու թե ինչպեսին է եղել այդ մարդն այդ ժամանակաշրջանում, ահա թե նաեւ հետաքրքրություն է, թե ինչպես, թե չէ հակառակ դեպքում ասենք ստացվում էր, որ այստեղ անցյալի եւ ներկայի ձայների մետաֆորներ էր, ուրեմն բլոկը հետո նաեւ Ժակ Լեգոֆը նաեւ անդրադառնում է բերում, ինչ էր սա ենթադրում, որտեւ հետազոտությունների մեծ մասը կարող էին ուրեմն աղավաղման գնալ, երբ որ անտեսում էին այս երկուսի համահարաբերակցությունը։ Հետազոտողը, որը գտնվում է ներկայում եւ ներկայի ձայնի ներկայացկրողն է, հետազոտության ընթացքում կարող էր ուղղակի ճնշել իր հարցադրումներով, տեսեք, հարցադրումների ճիշտ լինելու խնդրին ենք էլի ինչպիսին լինելու ավելի շուտ ճացենք ճիշտը, խնդրին ենք առնչացում, կարող էր ուրեմն ճնշել, ոչնչացնել անցյալի ձայնը։ Եվ Մոսես խորենացուն ենթադրենք, խոսեցնի այնպես, ինչպես որ 21-րդ դարում կխոսեր, բայց դա Մոսես խորենացին չէր լինի։ Կամ հակառակը, 21-րդ դարից մեկնելով ուրեմն 5-րդ դար, կարող էր 5-րդ դարի ձայնի գերակայության համատեքստում ոչնչացնել 21-րդ դարի ձայնը, որը եւս ուրեմն պատմական աղավաղման տեղի տվող իրավիճակ է։ Ուրեմն պատմագետի խնդիրն է այս երկուսը անպայման երկխոսության մեջ տանել։ Այո։ Որ պահին է դա, որ պահին է սա։ Այո, եւ նաեւ այստեղ խնդիր կա, պատմագետը ուրեմն ներկայից է անցյալ գնում, թե միայն անցյալից է գալիս, եւ այստեղ կա նաեւ գերմանական պատմագիտության օրինակը, դուք էլ ասացիք, որ նրանք կարծես թե ավելի հակված էին անցյալի անընդհատ անցյալը բերելու։ Անցյալին այսպես թե այնպես պետք է մենք դիմենք, որտեւ պատմությունը ըստեյության ուղղված է հայացքով դեպի անցյալը, բայց այն թյուր կարծիքը, որ պատմությունը գիտություն անցյալի մասին, դա հաստատ այդպես չէ։ Պատմությունը գիտություն է նախ եւ առաջ ներկայի մասին։ Անցյալը դա իր համար օրինակների դաշտ է, ի տարբերություն շատ ուրիշ գիտությունների մենք լաբորատորիա չունենք։ Պատմագետի լաբորատորիան անցյալն է, եւ ըստ այդ մենք որոշում հասկանալ տեղ ունեցող գործընթացներ եւ ինչ որտեղ նաեւ կանխատեսել կամ ենթադրել ապագա գործընթացները, որովհետեւ այստեղ մենք անցյալի ուրեմն ներկայության մասին ենք խոսում, որտեւ անցյալը ոչ բոլոր դեպքերում է անցյալ, անցած, նավարտված չէ, անցյալը անընդհատ շարունակության մեջ է։ Դրա համար էլ այստեղից այն պատմագիտական նաև ժամանակի հասկացման ձևակերպումները, ուրեմն անցյալ ներկա, անցյալ ապագա, այդպիսի ձևակերպումների շղթա, որի մեջ կա խորը ճշմարտություն։ Այս դատողությունները մեզ տանում են ավելի շատ փիլիսոփայության։ Մենք կարծես թե փաստերից ինչ որ հեռանում ենք։ Սա կամայականության չի տանի, կամայական մեկնաբանությունների, որտեղ է սահմանը իրապես պատմության որպես գիտության եւ այդ պատմության գեղեցիկ փիլիսոփայական երբեմն էլ պոետիկ ուսումնասիրության ու ինչ որ պոետիկ ձևակերպումների մեթոդաբանություն, որովհետեւ մեթոդաբանությունն այն կառույցն է, որը մեզ թույլ չի տալիս, ուրեմն Դրոյզենի ձևակերպում գերմանացի պատմագետ, որ օթում ճախրենք, իսկեն ոտներից տակ ոչինչ չզգանք, ընդհակառակը դրանք միշտ մեզ վերադարձնում են եւ վերադարձնում են կոնկրետ ուրեմն իրավիճակների մեջ, բայց միևնույն ժամանակ պատմագետի եւ ընդհանրապես հումանիտար գիտության տիրույթում չափազանց կարեւոր է երևակայության երևույթը, որտեղ երևակայությունը այն տարածքն է, որտեղ անցյալը իր այդ փաստերով հանդերձ կարող է երկխոսել։ Հակառակ դեպքում դա հնարավոր չէ, իսկ քո երևակայությունը, պատմագետի երևակայությունը որքան նեղ է, երկխոսությունը այդքան նեղ է եւ չստացված։
կամ կիսաստացված։ Դրա համար կա մեթոդաբանական այս իրողությունները, որոնք ուրեմն պատմագետին անհրաժեշտ են, եւ պատմագետի ուրեմն նաեւ իբրև արհեստ լինելու իրողության շեշտադրումներից մեկն էլ հենց դա է, այդ մեթոդների ուրեմն կարևորումը, բայց միևնույն ժամանակ գերի չմնալ մեթոդներին, որտեվ մեթոդներից որոշները կարող են ինչ-որ խնդիր լուծել, բայց երբ որ չափազանցում ես, դրանք ոչ թե լուծում են, այլ խոչընդոտում են։ Ստեղծագործական մոտեցում է նաև։ Այո, ստեղծագործական մոտեցումը, որը էլի երևակայության շեշտադրմամբ է, երևակայության շեշտադրմամբ է։ Այո, այս գիրքը ինչու էր գրում բլոկը գերության մեջ, միջով կյանքի վերջին օրերը։ Հա, ճիշտն ասած ինքը 44 թվականին։ Այո, բայց արդեն պատերազմը սկսվել էր, երբ որ ինքը թերևս գաղափարն արդեն ուներ, որտեվ տեքստի մեջ հետագայում ավելի շուտ դրանից առաջ հրատարակած իր հոդվածներում շատ խնդիրներ շոշափվել են, ասենք համադրության վերաբերյալ իր դիտողությունները, ինքը մի ամբողջ հոդված ունի նվիրված, արդեն կային, եւ հենց մտահղանում է, որտեվ 30-ական թվականներին, երբ որ արդեն այդ իրավիճակները ստեղծվել էր, ու գերմանական այդ իրականությունը նացիստական շարժումը, հիտլերականությունը, անհրաժեշտություններ ուրեմն գրել այս գիրքը։ Եվ մի կողմից ինքը գտնվում էր դիմադրական շարժման մեջ, մյուս կողմից անպայման նախաձեռնում էր գիրքը, պահպանվել են մի քանի տարբերակներ, նախատեսել էր 7-ը ուրեմն գլուխներով ավարտել տեքստը, հիմնական աշխատանքը կատարել է 41-42 թվականին, ինչ որ չափով 43 թվականին, եւ շատ ինչ որ քիչ չափով արդեն 44 թվականին իր գնդակահարվելուց առաջ։ Բայց այդուամենայնիվ սա եւս մի հետաքրքիր կամքի, ուրեմն արարքի, մարդկային մի արարքի տեսակ է, որը փաստորեն իր գիտական աշխատանքը շարունակում է նաեւ այդպիսի ծանր պայմաններում։ Այս առումով շատ ուշագրավ է անալների դպրոցի ուրեմն փորձառությունը, պարզվում է, որ այդ նույն ժամանակաշրջանում ոչ միայն Մարկ Բլոկն էր գտնվում գերմանական գերության մեջ եւ գրում ավարտին հասցնում ուրեմն իր պատմության պաշտպանականը, այլ նաեւ երկրորդ սերնդի խոշոր ներկայացուցիչ Ֆերնան Բրոդելը նաևս ծառայում էր, նաևս գերի էր ընկել, եւ գերության մեջ կարողանում է գրել իր ֆունդամենտալ աշխատանքը, որը հետաքրքիր է, որ այս երկուսի դեպքում էլ տետրերով տեքստերը, երբ որ մակրագրում գրվում էին, ուղարկվում էին Լուսիեն Ֆևրին, եւ Լուսիեն Ֆևրը անգամ հոգեր տանում, որպեսզի գերության մեջ Մարկ Բլոկը ինչ որ անհրաժեշտ գրքեր ստանա, ու նաեւ Ֆերնան Բրոդելը, եւ պաստորեն երկու դեպք ունենք, որ երկուսն էլ չեն ուրեմն հաշտվել ստեղծված իրավիճակի մեջ եւ ստեղծագործել են անգամ ամենածանր պայմաններում։ Այսինքն ինչ որ մի հումանիստական, հումանիտար ճգնաժամ է պետք, որպեսզի պատմաբանները սթափվեն եւ որոշեն անդրադառնալ, թե որ երբ պատմությունը մեղավոր է, թե անմեղ։ Չեն կարող փաստեր համադրելով մինչ այդ կանխարգելել, գուշակել, մարգարեանալ։ Ճգնաժամը միայն պատմությամբ կամ պատմագիտությամբ պայմանավորված երևույթ չէ, դա նաև քաղաքական, նաև տնտեսական, նաև ավելի գլոբալ, անգամ քաղաքակրթական, ուրեմն ռիթմներով պայմանավորված իրողություն է, եւ պատմագետների ուրեմն այսպես կոչված մարգարեացումը դա մի քիչ չափազանցություն կլինի, քանի որ պատմագետը ինքը եւս չի այդքան էլ չի հավատում մարգարեացման իրողությանը, որովհետեւ նա պատմությունը դիտարկում է իբրև միտում, ռիթմ եւ բազմաթիվ միտումների շարան։ Կանխատեսել դա բնական գիտություններին է հատուկ, քանի որ բանաձևը բանաձև է, հստակ երկուսի գումարած երկուս գրականությունը կանխատեսում է, օրինակ կարող է կանխատեսել, բայց պարտադիր չէ, որ ճիշտ լինել աստղագիշակության հայտնի դրույթով, որտեղ դրանք այդուամենայնիվ հումանիտար գիտություններ են, կանխատեսում ասվածը լրիվ ուրիշ է, թե ուրիշ բան, որ կարող ենք կանխակալ վերաբերմունքով հետազոտություն անել, դա համարվում է նորմալ հերմենևտիկայի մեջ, կարող ես կանխակալ վերաբերմունք ունենալ, բայց հետազոտության այդ ժամանակ կանխակալությունից աստիճանաբար նաև հեռանալ, որտեղ հետազոտությունը անում ես համոզվելու համար, քո կանխակալ կարծիքը ճիշտ է, ինչքանով է ճիշտ, ինչքանով է համապատասխանում եւ ինչքանով ոչ, հաջորդ պահին կարող ես այդ կարծիքը լրիվ փոխել։ Իսկ բլոկի նախորդ շրջանի այլ ուրեմն ուսումնասիրություններում կա այդ զգացողությունը, պատմագիտական ինչ բանի սպասում այ ասացիք այդ ռիթմերը, որ ինչ որ այդ տեսակ ճգնաժամ է հասունանում։ Ճգնաժամը որպես այդպիսին կարող եմ ասել, որ դա սովորական երևույթ է եւ դա ողբերգություն չի, դա շատ լավ է, որտեվ անընդհատ չի թողնում, որ քարանա ճգնաժամ ասելով ես ավելի գլոբալ բան, դրանք ուրիշ են, միայն բլոկի աշխատություններով դժվար է ասել, թե պետք է այդ ժամանակ շատ ուրիշ աշխատություններ մեջ արդեն կար։ Բլոկը նախկինում կատարել էր հետազոտական շատ հետաքրքիր ուրեմն իրողություններ, մասնորապես ինքը մինչ այդ 24 թվականին հրատարակել էր իր արքա հրաշագործ արքաները, որ շշմելու աշխատություն է, եւ հույս ունենք, որ երբեւե մենք դա եւս հայերենք ունենանք, եւ առաջին անգամ իր այդ
տեքստի մեջ երկար տևողության գաղափարը առաջադրեց, որ հետագայում պետք է Ֆերնան Բրոդելը զարգացներ եւ պատմական ժամանակաչափումի մեջ մտցներ, իբրև լոնգ դյուրե։ Եվ իր տեսական համատեքստում ինձ փոփոխությունների շղթան, որպեսզի ավելի պարզ տեսնենք, ոչ թե լոկալ հատվածում, ինքը վերցնում ավելի գլոբալ ժամանակահատված եւ փոփոխությունները այսպես հերթականությամբ ցույց է տալիս եւ այդ փոփոխությունների ու տարբերությունների իմ առրա տալիս պատմության ավելի համապարփակ ամբողջությունը։ Հայ պատմագիտական մտքին Մարկ Բլոկի ընդհանրապես անալների դպրոցի պատմաբանների ուսումնասիրությունները ծանոթ են եւ որքանով են այսօր կիրառվում ուսումնասիրություններում։ Կարծում եմ պետք է որ ծանոթ լինեն, մանավանդ երբ որ խորթային տարիներին 70-ականների վերջին, հետո նաև 80-ականներին երկրորդ անգամ նույն այս աշխատությունը հրատարակվել է Գուրևիչը իրականաց, այո, ռուսերենով եւ սովետական տարիներին դա սովորական էր, եթե ուրեմն կարողանային դա տեքստը կարդալ, չեմ ասում որ կան նաև եղել են նաև մարդիկ, որոնք կարող են եւ բնագրով կարդալ։ Թե որքանով են կիրառել, դա մի քիչ արդեն խնդիր է, որտեւ որքանով որ ես եմ ծանոթ պատմագիտության մեջ, անալների դպրոցի ձեռքբերումների կիրառումները շատ քիչ են։ Ինչու՞ մենք չենք ընդունում։ Թերևս դա պայմանավորված էր ներկա պահին նոր-նոր է մեր մոտ նոր-նոր ուրի տեսություններ տարբեր տեղերից, ոչ միայն անալների դպրոց, որտեւ դրանք մեկն էին ընդհանրեն համաշխարհային այդ ուրեմն ռիթմերից, բայց խորթային տարիներով պայմանավորված էր այդ մարքսիստական հայեցակարգը, որը կարծեք թե թույլ չէր տալիս։ Գուրևիչը եւ շատ մարքսիստ ռուս պատմագետներ ձևը գտել էին, որ անալների դպրոցի մի թեվ, քանի որ մարքսիստական հակում ուներ, ու պլյուս դրան, որ իրանք մեկնարկում էին հենց մարքսից անալները, բայց նաեւ ժխտելով, նույն Բրոդելը մեկնարկում էր, ասենք քաղաքների մասին պատկերացումները, բայց միևնույն ժամանակ ժխտելով, նրանք կարողացան այդուամենայնիվ անալների դպրոցի ուրեմն ձեռքբերումները մցնել սովետական, ռուսական կամ ասենք համակարգ, որը իր նպաստը այդուամենայնիվ ունեցավ հետագա զարգացումների համար։ Այս գրքի հրատարակությունը այսօր արդեն ուշ չէ եւ մանավանդ ասացիք, որ ռուսերենը կա, բնագիրն էլ կա, եթե մարդիկ ֆրանսերեն կարդում են, կարող են ծանոթ, անգլերենը հաստատ կա։ Կա, բայց այս տարբերակը չէ։ Եվ այսօր ինչ կարող է տալ մեր պատմագիտությանը։ Այո, պատասխանը ուրեմն հետեւյալն է, որ շատ ուշագրամի բան հիշեցի այս պահին, որ անալների այս գիրքը, բանը, Մարկ Բլոկի այս գիրքը, որ մենք պատրաստեցինք հրատարակության, իրականում 1993 թվականին 50-ամյակի կապակցությամբ գրքի հետ գրման 51 կապակցությամբ որդին Էթիեն Բլոկը կազմեց եւ հետաքրքիր ձևով կազմեց, ինչու՞, որտեվ գիրքը ունի հետեւյալ ճակատագիրը. 49 թվականին Լուսիեն Ֆևրը ինքն է հրատարակել իր խմբագրումներով, բավականին հատվածներ դուրս թողնելով, որոշ հատվածներ վերագրելով։ Ուրեմն Էթիեն Բլոկը հետագայում երբ որ համատում է որդին իր ձեռքի տակ եղած ուրիշ փաստաթղթեր համատում, լիքը տարբերություններ է տեսնում եւ նա որոշում է, որ սա պետք է վերահրատարակվի 90-ական թվականներին։ Ինչն է հետաքրքիր, ես ուշադրություն դարձրեցի, որ 60-ական թվականներից մինչեւ 70-ական թվականների վերջերը պարզվում է, որ նույն անալների դպրոցի ներկայացուցիչները Մարկ Բլոկի այս աշխատության նկատմամբ մի տեսակ լրությամբ են անցնում, անգամ տեսական հոդվածներ գրքեր գրելու ժամանակ չի հիշատակվում սա, շատ զարմանալի երևույթ է, որովհետև նրանք եւս կարծում են, որ սա թերևս ժամկետանց ժամանակնանց ուրեմն գիրք է, բայց 80-ական թվականների դրության նույն լգովը, որը ինքը եւս անտեսել էր, հանկարծակի վերադառնում է եւ հենց 93 թվականի հրատարակված այդ նոր Էթիեն Բլոկի նոր հրատարակության առաջաբանը ինքն է գրում, որը մենք եւս այստեղ թարգմանել ենք։ Իսկ ինչու պետք է մեզ սա հայերեն, նախ որովհետեւ պատմագիտական մեր միտքը պետք է եւս ուրեմն հայերենով եւս մտածվի, կան տեքստեր, կան հարցադրումներ, կան իրողություններ, որոնք մեր միտքը հայերենով զարգացնելու խնդիր կա, որ հայերենով մտածվեն եւ հայերենով արտահայտվեն, դա մի կողմից։ Մյուս կողմից ուրեմն սա նաև առավելություն է գոյություն ունեցող ռուսերենի նկատմամբ, որտեվ ռուսերենը արված է 49 թվական թարգմանության հիման վրա, ոչ թե Էթիեն Բլոկի ուրեմն տեքստի հիման վրա, եւ անգամ անգլերենը միջև իմիջ կա վերաթարգմանությունը, որպես այդպեսին ավելի ամբողջական, եւ այս ամբողջության մեջ մենք տեսնում ենք նաեւ պատմագետի աշխատանքը, այսինքն շատ հետաքրքիր իրողություն է, որ նույն գրքի մեջ եւ կա Ֆևրի ուրեմն անդրադարձները, որտեղ գրվում է տողատակում, թե այս հատվածում Ֆևրը ինչ է արել։ Ընթերցելու պարագային մենք կարող ենք տեսնել նաեւ պատմագետի կոնկրետ աշխատանքը, նա ինչպես է տեքստը խմբագրում եւ ինչու է խմբագրում, եւ հակառակը Էթիեն Բլոկն էլ բերում է, որ Բլոկը էսպես էր գրել, ինչու ենք մենք փոխում։ Հարցադրումները արտակարգ հետաքրքիր մի տիրույթ։
Շնորհակալություն, հուսանք որ իհարկե շատերին կհետաքրքրի ոչ միայն մասնագետներին, այլ նաև ընթերցողների, որոնք հետաքրքրված են պատմության եւ ոչ միայն պատմության հարցերով, սա անդամ իմ տպավորությամբ ուղղակի մտածել տվող նաև հարցեր բարձրացնելու այդ հնարավորություն տվող գիրք է։ Անշուշտ, որովհետեւ այո, ինքը պատմաբաներին, պատմագետներին է ուղղված, բայց միևնույն ժամանակ նա ուղղված է ընդհանրապես հումանիտար գիտություններին, թե գրականագիտություն, թե լեզվաբանություն անգամ եւ թե մյուս ուրեմն գիտակարգերին եւ հատկապես իր մատչելի լեզվով նաեւ բավականին մեծ ծավալով ծանոթագրություններ եմ կազմակերպել, որպեսզի ընթերցումը ավելի մատչելի լինի ընթերցողի համար, եթե կան որոշ դժվարություններ, ինքը շատ հանգիստ կարողանում է դա հաղթարել։ Շնորհակալություն նաեւ իմ կողմից։ Շնորհակալություն։ Պատմական գիտությունների տեխնացու դոցենտ Սմբատ Հովանեսյանի հետ թեմայի տաղավարում զրուցում էինք Մարկ Բլոկի պատմության պաշտպանական կամ պատմաբանի արհեստը, այսպես մտածել տվող հարցեր առաջացնող վերնագիր ունեցող գրքի ուսումնասիրության մասին։ Պատմությունը շարունակ միշտ էլ հարցեր է առաջադրում եւ այսօր էլ շարունակում է, եւ իհարկե այդ ճանապարհին, հարցերի պատասխանելու ճանապարհին այս հետաքրքիր ուսումնասիրությունները կարող են օգնել ընդհանրապես հասկանալ ինչ է պատմությունը, պատմագիտությունը, ինչպես նայել անցյալին, ինչպես անցյալի որոշ բաներ օգտագործել ներկայում եւ հետո նաեւ նայել ապագային։ Սրսություն։